Շատ մարդիկ, չգիտես ինչու, շփոթում են աստղաբանությունը, օրինակ, այդ սատանիզմի հետ։ Մարդը կարող ազատ է, կարող է մտածել, ինչպես որ ինքը տեսնում է այս կյանքը, եւ չի կարելի ասել միանշանակ ինքը ճիշտ է, թե սխալ։ Մարդու ազատությունը սանձահարելը, մարդկանց կոդավորելը, մարդկանց առաջ արգելքներ դնելը, դա շատ ավելի խորը ծագում ունի եւ շատ ավելի բարձր կետերից է գալիս։ Ինչպես բոլորս, ինձ թվում է, դուք էլ ունենում եք թե վերելքներ, թե վայրէջքներ։ Ինչպես եք հաղթահարում դա։ Այս դեպքում էլ եւս աստղաբանությունը ինձ շատ է օգնել այդ թուլության մեջ երկար չմնալ զոհի դերում։ Ինչ խորհուրդ կտաք այն կանանց, ովքեր կրկնում են նույն սխալը հարաբերություններում։ Քո կեսը չի այն տեսակը, որին քո գիտակցությունը փորձում է որսալ։ Այս դեպքում այս բառը բնորոշ է, քանի որ մենք ապրում ենք այդ իրականության մեջ։